Դերասանուհի Իննա Խոջամիրյանը բարբերաբար հայտնվում է քննարկումների կենտրոնում, թեև մանավանդ վերջին շրջանում դերասանուհին սոցիալական հարթակներում ներկայացնում է հիմնականում աշխատանքային գործունեությանը վերաբերող կոնտենտ, այնուամենայնիվ նրա անձնականի մասին քննարկումները չեն դադարում։ Պետք է նշել, որ Իննան երբեմն նաև էմոցիոնալ հրապարակումներ է անում, խոսելով իր հոգեվիճակի մասին։ Հերթական անգամ նա նոր հոլովակ էր հրապարակել Ինստագրամյան իր էջում ու դրա նկարագրության հատվածում գրել էր ամենը օրեր առաջ Եվրատեսիլ երգի մրցույթում հաղթած երգի բառերը, դերասանուհին մասնավորապես նշել էր. «Այս պատմությունն իմ ճշմարտությունն է. Ես գնացի դժոխք և վերադարձա, որպեսզի գտնեմ ինձ ճիշտ ուղու վրա. Ես կոտրեցի կոդը»։ Անձնագրատանը մեծ հերթ էր, դանդաղ եմ խոսում, որովհետև չեմ քնել երևի երկու ժամ չեմ հասցրել, իսկ անձնագրատանը… Աշխատանքային ջերմ մտնելորդը։ Պահել ես, լավա, չէ, բարաշ դուզ գայ։
σας παρακαλούμε να παραμείνετε στις θέσεις σας με την ζώνη. Եթե մենք գնում ենք այստեղ, ապա մենք գտնում ենք այստեղ, ապա պետք է քարտեզի վրա նախ առաջինը գտնել, որտեղ ենք մենք։ Համիների և անձրևների թագուհին Գերմանիայում է։ Պրահայից եկա այստեղ, Պրահայում եղանակը բացվեց, հիմա էլ անձրև ու քամի սկսեց Գերմանիայում։ Իսկ ես դեռ անձրևանոց չունեմ։ Մամ, կներես։ Ես թրջված մուկս և Դրեզդենի ամենա գեղեցիկ վայրերից մեկ Ֆուխստենզագ, եթե ճիշտ եմ արտասանում կոչվում է, սա Դրեզդենի միակ, կարելի ասել, գետն է ամենահին պատմական, որը համաշխարհային երկրորդ պատերազմի ժամանակ ռմբակոծության չի ենթարկվել և գրեթե չի տուժել, որովհետև Դրեզդենում ամեն ինչ ավիրվել է ռմբակոծության ժամանակ, քաղաքը վերակառուցել են գրեթե զրոյից։ Սաքսոնների պատն է, ովքեր ամենաերկարն են կառավարել Գերմանիայում ժամանակին, եթե չեմ սխալվում, կառուցումը թվագրվում է 1900-ականներին։ Միևնույնը չեմ կարողանալու ինչպես հարկն է պատմել, սա պետք է տեսնել, ապրել, գնամ վայել եմ։ Ես
bezeichneten. Geöffnet sie die Gepäckfächer, stimmt quasi nicht, damit nichts herunterfällt. Des Weiteren empfehlen. Так. Я одинокий бродяга, любви Казанова. Арочная инна потака. Чиколин! Змей арца танжум, зуд. Мама с вора сумель этот зонтик дынам дар. Инче я сум кез вор мэна ду хацу ершикер гадынэ сайтас. Кынэрэс, мама.